տեսուջ, այս ավտոները քաշեք մի ժամ սպասում եք, այս 1000 դրամի համար։ Այդպես ինչի համար եք անում։ Բայց ինչի համար եք անում, քաշեք եկով, 1000 դրամի ձեր կորս արեք։ Այս ինչու չեք ազատում ճարապարը, ճարապարը ազատեք։ Քաշեք ավտոն եկով, զրուց եք տանել, զրուց տանում ժամ, հա։ Ապե, որտեղից եք դուք, ապահովագրություն եք, դե քաշեք ենքով հետո հավանարեք, զրուս տվեք։ Դա ապանգա նկարի մոր։ Նկարեք քաշեք ենքով, ինչ եք խցանում ստեղծե։ Զրուս է տալ։ Գրեք, պարմոս սիկան։ Փոխարեն զրուց տակ, ես չի ես ճարապարը բացեք։ Հարգելի՛ս, վթարը։ Հա, վթարը բացեք, մենք հիշենք, ինչի եք զրուց տալիս։ Նկարեք, նկարեք, հետո զրուց տվեք։ Մեր ճարապարը փակում եք, զրուց եք տալիս, որ ինչ ենի։ Մենք օրենքը բացատրեք։ Սաղորը խցանման մեջ է, որտեղ դու զրուց եք տալիս։ Նկարեք, տարեք, հետո բանարեք, ցավոտանը։ Մենք բացատրեք օրենքը։ Ինչի՞ եք ճարապարը բայ 1000 դրամի վթարը, քաչիկ ես քո։ 1000 դրամի վթարը։ Ոնց է։ Դիմացի մեքենան ուղի դուրս է եկել։ Գնացել է, սպասում են դիմացի մեքենան գա։ Կանգնացնեն էլի նույնտեղ, որ այս դիմացի աուտի։ Թողեցի, ո՞րն է գնացել։ Վթարա եղի, գնացել է նա, հիմա գալիս է եկ։ Քաշել է։ Պապայն եք սպասում, հա։ Չէ, ապան եկել է արդեն։ Բայց ինչի՞ չքաշում ենք օմ։ Քաշում են, հիմա նոր գնացավ։ Էլի վթար, էլի մեքենան ճարապարի մեջտեղ կանգնած։ Ոստիկան էլ ստեղ։ Խցանում, հա, մեքենան կանգնած։ Ոստիկան էլ ոնց որ տեղին, ճարապարը փակ։ Կանգնեն զրուցում են էլի, ճարապարը փակ։ Սանտիրություն, այսպես պիտի սպասեմ։ Ոչ մի խնդիր չկա, կարեն հանգիստ չեն մեքենաները, բայց կաներ են, սա խցանում են ստեղծելու պաշտոցի մեջտեղը։ Փոխարեն մեքենան հանեն կող, նկարեն հանեն կող, այդպես պահում են։ Ապայն եք սպասում, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Պասեք, ինչու աջ չեք քաշում մեքենաներն ու գրել։ Հա քաշեք ենքո, հետո զրուց տվեք, ապե։ Կաներս խոսում ես։ Հա մեքենան ինչու ճարապարից չեք հանում։ Մեքենան այդպես թողել են։ Մեքենաները ինչու չեք հանում ստեից։ Հանեք մեքենաները։ Էլի վթար է եղել ու զրուցում են ոստիկանները։ Այ ինչ եք զրուցում։ Մեքենան հանեք։ Հա հետո ինչ, հավաքեք մեքենան հանեք, ինչ էլ է։ Մեր զրուցող ոստիկանները խնդիրը չի կտրում, որ առաջ մեքենաները ճանապարից հանեն, ճանապարը ազատեն, հետո իրենց հարցեր լուծեն։ Ոնց էլ դատարան լինի, կարծում են Հայաստանի փողոցները դատարան են, կամ կաֆեանոց եկեն կոֆե խմելու, զրուցելու։ Խնդիրը չի կտրում Հայաստանի ոստիկանությունը։ Պարոն Փաշինյան, ազգային ժողովի ներկայացուցիչներ,
Ես հարցի լուծում տվեք։ Մնում Եվրոպայում եւ շատ նորմալ երկրներում օրենք գոյություն ունի, որ եթե վթար ես ունենում մեքենայով, նկարում ես եւ եթե սաղ ես, պիտի անմիջապես մեքենան ճանապարհից քաշես կողմ, ինչպես սրանք են արել։ Եվ եթե մեքենան կողմ չես քաշում, ոստիկանը քեզ տուկանում է, ճանապարհի իրավունք չունես փակես։ Նորմալ երկրներում ճանապարհային ոստիկանության առաջին պարտականությունը այն է, որ ճանապարհները ազատ պահեն երթևեկության համար եւ վթարի ժամանակ անմիջապես վթարված մեքենաները դուրս հանեն։ Հիմա ասեք, ինչպես տեսնում եք, ոստիկանի մեքենան չի սպասում, իվակուատոր մեքենան գա, ինքը իր մեքենով ճանապարհ ազատում է, հրում է դուրս։ Հիմա մի քանի վիդեոներ ձեզ ցույց կտամ, որ Հայաստանում ինչ վիճակ է տիրում ճանապարհներում։ Անարխիա է, ոստ ճանապարհային ոստիկանին գործը չգիտի ինչպես անի, եւ ճանապարհները հանձնված են ապահովագրության ընկերության։ Նախկին իշխանությունները ճանապարհները հանձնեն ապա ընկերության եւ ժամերով խցանման մեջ են սպասում քաղաքի մեջ, որ ապահի ընկերությունը կա, կամ ճանապարհային ոստիկանը գալիս է, զրուցում է, շատ դանդաղ են շարժում, կամ ընդհանրապես ճանապարհային ոստիկանը քշելով ասում է վթարների կողքից, ասում է իմ գործը շի, ապահի գործն է, խայտառակություն է, եւ հույս ունեմ, որ այս վիճակը շուտ կարեք լուծում տակ։ Պարոն Փաշինյան, ազգային ժողով, քաղաքապետարան, այս հարցին շուտ պիտի լուծում տակ։ Խնդրում եմ։